Գագիկ Ծառուկյանը շարունակում է հանդիպումները Արմավիրի բնակիչների հետ։ Մուսալեռում խնդիրները շատ են։ Առաջարկ Հայաստանին ծրագրով ընտրություններին մասնակցող Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդը վստահ է՝ միասնաբար ու միայն համառ աշխատանքով է հնարավոր արդյունքի հասնել։ Եկել եմ լսեմ, տեսնեմ ոնց են գյուղի մեծերը, ինչ հարց կա, ինչ խնդիր կա։ Պարոն Ծառուկյան, ուրեմն մեր գյուղը սպորտային գյուղ է ելել։ Այո։ Էսի մեր սպորտ զալն է ելել։ Այո։ Հա։ Էս էլ մեր համայնքապետարանն է։ Այո։ Գյուղապետարանն է։ Էս քանդած է։ Հա։ Հիմա մենք սաղ էս սաղ վերանորոգում ենք, մեր Ոնց գյուղապետարանը ոնց կլինի վիճակում։ Հա, սենց է։ Գյուղատնտեսությամբ զբաղվում են մարդիկ, ինչով կարող է։ Մեր հիմնական ուժ որ երեխեքը սպորտով զբաղվում են։ Այդ Հիմա սպորտ զալը գործում է։ Չէ։ Այնքան որ մաքրել ենք ակուրատնի մենք որ եկել ենք, այտենց մաքրել ենք, դասավորել ենք, գույք բան չունենք։ Այսօր մեր ուզածը որ ունենան կարող սերունդ, որ երեխաները փողոցից կտրվեն, որ գնան պարապեն, եթե ինքը զգաց, որ պարապելով ուժը ավելանում է, կարող է չեմպիոն դառնա Հայաստանի, աշխարհի, համ մեր ազգի պատիվը բարձր կպահեն, համ էլ կունենան կարող սերունդ։ Կարող սերունդ, կարող ապագա, չկարող սերունդ, ուրեմն ապագա չկա։ Պայքարը թմրամոլության դեմ պետք է լինի բոլորի խնդիրը։ Ակտիվ աշխատանքներ է իրականացնում Մարզաշխարհը հանուն առողջ սերնդի նախաձեռնությունը, որի հանրային կազմակերպիչները մեր օլիմպիական, աշխարհի ու Եվրոպայի չեմպիոններն են։ Թմրամոլությունը, որը տարածվում է, մանավանդ երիտասարդների մոտ ամենի շատ, դա չարիք է, ազգովի պետք է դրա դեմ պայքարենք։ Ստեղծել ենք մեծ հանձնաժողով, որի ղեկավարն էլ մեր օլիմպիական չեմպիոն Արտուրը եւ կան էլի չեմպիոններ, որ հիմա կազմակերպում են միջոցառումներ, խոսելով, բացատրելով, որ դա անկում է տանում երիտասարդություն, դա ապագա չի տանում։ Չեմպիոններ ենք ունեցել, գավաթները, այդ հիմա գյուղապետարանում է։ Այնա, բլած մլած տրակած։ Մի հատ էլ այդ այցելենք զալը։ 30 տարի է այս գյուղում ոչ մի պաշտոնական մարդ չի եկել, որ ասենք ինչ-որ մի հարց տանք, ասենք պատասխանը ստանանք։ Մեր գյուղի անունից կարելի է ասել, որ իմացեք ձեր կողքն ենք։ Շնորհակալ եմ, եղբայր ջան։ Մեր հիմնական նպատակ որ երեխաները փողոցից կտրվեն, որ զբաղմունքի տեղ ունենան, կարողանան զբաղվել, պիտանի մարդ դառնալ։ Մարզադահլիճից դուրս գալուց անմիջապես հետո փոքրիկ մուսալեռցուն Գագիկ Ծառուկյանի խորհուրդը սպորտով զբաղվելու մասին է։ Մենակ ձեզի հեռախոսով եմ տեսել։ Քո անունը ո՞նց է։ Աբրահամ։ Պարապում ես։ Հա։ Ինչ ես պարապում։ Ֆուտբոլ։ Անպայման ձեռ հետ բոքս էլ պարապեք։ Եղավ։ Եղավ աղբեր ջան։ Իսկ ճանապարհին իրեն ողջունող կանանց ԲՀԿ առաջնորդը մեծարանքի խոսքեր է ասում, նշում հայ կանանց յուրահատկության մասին։ Բարև ձեզ։ Մեր հայ կանայք տարբերվում են աշխարհի բոլոր կանացից։ Իրենց պահվածքով, իրենց աշխատասիրությամբ, իրենք որպես մայր, որպես կին, որպես կեսուր, որպես տատիկ։ Ձեզ առողջություն, երկար տարիներ կյանք, Աստված թող պահպան լինի բոլորին։ Մուսալեռում մարդիկ հետաքրքրված են Հիսուսի արձանի շինարարությամբ։ Գյուղացիներից մեկը հայտնում է իր ընտանիքի օրվա ավետիսն ու հետաքրքրվում մեգա նախագծով։ Դա ազգովի են կառուցում, որ բոլորն էլ մասնակից լինեն, որ թոռներդ էլ ասես, ես մասնակցել եմ այս Գաբրիել, շինարարությանը։ Թոռնիկ եմ ունեցել, պարոն Ծառուկյան։ Աչքդ լույս, Աստված պահի։ Մուսալեռն իր հերոսներին երբեք չի մոռանում։ Գագիկ Ծառուկյանին պատմում են նրանց պատմություններն ու միասին հարգանքի տուրք մատուցում պատերազմում անմահացած տղաների հուշաքարի մոտ։ Հանդիպումները շարունակվում են Արևաշատ համայնքում։ Այստեղ մարդիկ հիմնականում ջերմոցային տնտեսությամբ են զբաղվում։ 2100 բնակիչ ունեցող գյուղում գլխավորը ջրի խնդիրն է։ Ճանապարհները շատ խնդիրներ ունենք, բայց ամենամեծ խնդիրներից մեկը էդի խմելու ջրերի, ոռոգման ջրերի։ Ցանցը հին է շատ, պարոն Ծառուկյան, վթարները ահավոր շատ է։ Որ ամեն մարդ իր գործով զբաղվեր, այսօր մեր երկիրը այսօրին չէր լինի։ Եթե մարդը ոչ միտեղ չի աշխատել, ոչ մի փորձ չունի, նա ոնց կարող է ղեկավարի։ Անպայման գյուղնախարարությունը պետք է բացվի, որ կարողանա հողը մշակվի, պետք է հասկանան, տիրապետեն մասնագիտորեն գործով, ոչ թե միայն խոսալով։ Այդ խոսացողները թող մի հատ ասեն, կյանքում քարը քարին դրած կան, մշակած կան, ստեղծած կան, թող ասեն։ Այս գյուղի ժողովրդի քանի տոկոսն է վարկի տակ։ Սա 99։ Պետական պարտքը 15 միլիարդ է, ժողովուրդը ոչ մի բանից խաբար չի, այդ գումարը չգիտեմ որտեղ է ծախսվել, բայց ժողովուրդն է փակելու։ Գագիկ Ծառուկյանին հարցեր ունեն նաև փոքրիկները, որոնք հետաքրքրված են սպորտով։ Մի հատ հարց եմ ուզում ձեզ տալ։ Դուք սպորտով զբաղվում եք։ Հիմա էլ այո։ Ուրեմն Ծառուկյանը մինչև այսօր պարապում էր, ու էլի այսօր ոչ մեկը Ծառուկյանի հետ չի կարա մրցի։ Նայ, 170 կիլո, նայ։ Տեսար։ Արժեքավորն այս կյանքում բարի համբավն է, որը հիշվելու է սերնդեսերունդ, ասում է Գագիկ Ծառուկյանը։ Մնայունը գործն է։ Փողի չափսը չի, պաշտոնը չի, այլ արած գործն է, որ դա մնայուն է։ Մեր գյուղը սես բաների կարոտ է, էլի, պարոն Ծառուկյան, որ Ախպեր, հրավիրեք, խնդրություններից հետո հրավիրեք, հրավիրեք։ Դուք միշտ հրավիրված եք, իմացեք։ Հաջորդ կանգառը Պտղունք գյուղն է։ Գագիկ Ծառուկյանի անակնկալ այցը գյուղացիների խնդիրները բարձրաձայնելու եւս մեկ առիթ է։ Ուզում են իրենց ձայնը տեղ հասնի ու լուծում ստանա։ Ոնց է։ Գյուղական կյանքով ապրում ենք։ Ո՞վ է գյուղին բան է տեղ դնում։ Ժողովրդին պահողն ո՞վ է։ Գյուղացին։ Սահման պահողն ո՞վ է։ Գյուղացին։ Հարկ է գյուղացուն հնարավորություն լինի, մարդն էլ աշխատի, համ իր տունը պահի, համ էլ հարցերը կարգավորի։ Այսօր գյուղերը խի է դատարկում, որտեւ ուշադրություն չկա, տիրություն չկա, մարդիկ չեն կարողանում իրանց մշակելով իրանց տունը պահեն, դրա համար գյուղերը թողում գալիս են քաղաք կամ գնում են արտասահման։ Կարենը մեկ երեխա ունի։ Ասում է, եթե սոցիալական խնդիրները թույլ տան, ընտանիքը կդառնա բազմանդամ։ Իսկ մինչև այդ անմիջական զրույցի է բռնվում Գագիկ Ծառուկյանի հետ։ Խես դու այդքան լավ մարդ։ Գիտեմ կպատասխանես։ Մի քիչ գրուպ է ստացված, բայց Ոչինչ, ոչինչ։ Քո անունը ո՞նց է։ Կարեն անունս, Եղազարյան։ Կարեն ջան, ուրեմն Ծառուկյանը բանվոր ընտանիքից է, աշխատող ընտանիքից, պետք է մարդը իր անցյալը չմոռանա։ Մարդը ինչքան կամեցող է լինում, բարի է լինում, այնքան Աստված իրան շատ է տալիս։ Հանդիպման ավարտին Պտղուն գյուղի բնակիչները հրավիրում են Գագիկ Ծառուկյանին միասին մի կտոր հաց կիսելու։ Իզաբելա Հովհաննիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։